Երեկուշ երեկոյան Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը զանգահարել է Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլանդին եւ նրան, որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրակավարի, մանրամասներ հաղորդել Սանկտ Պետերբուրգում հունիսի 20-ին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի եւ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանի հետ իր ունեցած Գերակոմ հանդիպման արդյունքներից։ Ռուսաստանի եւ Ֆրանսիայի ղեկավարները հույս են հայտնել, որ այդ հանդիպմանը ձեռք բերված արդյունքները կոժանդակեն խաղաղ գործընթացի առաջընթացին։ Նրանք պայմանավորվել են ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի շրջանակներում շարունակելու համատեղ ակտիվ աշխատանքը այդ կարևոր ուղղությամբ։ Նույն օրը Միացյալ Նահանգների պետքարտուղար Ջոն Քերին հեռախոսազրույց է ունեցել Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների հետ եւ Սարգսյանին եւ Ալիևին հորդորել է զերծ մնալ շփման գծում լարվածությունից։ Ջոն Քերին նշել է, որ հրադադարի ռեժիմը հիմնականում պահպանվել է, նա երկու նախագահներին խնդրել է կատարել Վիեննայում եւ Սանկտ Պետերբուրգում կայացած հանդիպումներում ձեռք բերված պայմանավորվածությունները առաջ տանելու համար խաղաղ բանակցային գործընթացը։ Պետքարտուղարը վերահաստատել է Միացյալ Նահանգների աջակցությունը բանակցություններին, որոնք կարող են հանգեցնել հակամարտության համապարփակ կարգավորմանը եւ հորդորել է նախագահներին շարունակել երկխոսությունը ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահների հովանու ներքո։ Նույն օրը Պետդեպարտամենտի ամենօրյա բրիֆինգում Պետդեպարտամենտի խոսնակ Ջոն Քերբին հաստատել է, որ պետքարտուղարը հեռախոսազրույց է ունեցել Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների հետ։ He did speak with both the president of Armenia and Azerbaijan. I don't have a detailed readout for you. Սակայն հեռախոսազրույցի բովանդակության այլ մանրամասներ բրիֆինգում Քերբին չի մանրամասնել։ Հարավկովկասյան տարածաշրջանում է ԵԱՀԿ-ի գործող նախագահ Գերմանիայի արտաքին գործերի նախարար Ֆրանկ Վալտերշտայնմայերը։ Ղարաբաղի կարգավորման հարցով նա արդեն բանակցություններ է վարել Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների հետ։ Երևանում հանդիպել է նաեւ Ղարաբաղի նախագահին, իսկ Բաքվում Ղարաբաղի ադրբեջանական համայնքի ներկայացուցիչներին։ Շտայնմայերը այսօր Թբիլիսիում մասնակցելու է ԵԱՀԿ-ի խորհրդանական վեհաժողովի նիստին, որը նվիրված է խորհրդանական համագործակցության 25-րդ ամյակին։ Այս նիստում ևս ակնկալվում է, որ քննարկվող հիմնական հարցերից մեկը կարող են լինել հակամարտությունների, նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման հարցերը։ Հիշեցնեմ, երեկ Շտայնմայերի հետ համատեղ ասուլիսում Ադրբեջանի արտգործնախարար Էլմար Մամեդյարովը ասել էր, որ Ղարաբաղի հակամարտության կարգավորման փաստաթուղթ կա, որի վրա հիմա աշխատանք է տարվում։ Նա հայտնել էր, որ Ադրբեջանի եւ Հայաստանի նախագահները կհանդիպեն Փարիզում։ Ֆրանսիական կողմը առաջարկել է նման հանդիպում կազմակերպել, մենք դեմ չենք, ասել էր Մամեդյարովը։ Հայկական կողմը դեռևս չի հաստատել նախագահների առաջիկա հանդիպման մասին Մամեդյարովի հայտարարությունը։ Իսկ գալիք շաբաթվա ընթացքում Հայաստան եւ Ադրբեջանը այցելելու Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը կրկին քննարկելու Լեռնային Ղարաբաղի հարցը։